ողջներ թակուի մայր ողորմության կյանք հասկություն և հույսն է ողջեր արգես գուչեն ակսորյա որոտիկս և արին արգես առաջեն կեծելով և հոգալով այս մարդասված վարին արդող բարեխոսն է դարձուար մեզ զաչս ողորմության քո Եվ Հիսուս հոտնյալ պտով գորովայնի քո հետ այս հրաքսարանած ցույց մեզ ով պետած, ով բարեգութ, ով քաղցր կույս Մարիամ աղաչյալ ասնես թուրք աստվածի երաժանի լիցու ոստանացն Քրիստոսի Ով դիրունիվ է, ով միջնորդ է, ով բարեխոսն է Ընկոր կողում աշխարած մեզ, ընկոր կողում աշխարած մեզ, և կարյալ վեցես Քրիստոս ողորմյա, Քրիստոս ողորմյա, Քրիստոս ուրվես Քրիստոս ասամես, Քրիստոս ասամես, հայերնավոր ասված, ողորմյա մեզ, որքի փրկիչ աշխարհի Աստված, ողորմյա մեզ,
Aha, 인제 봐. Ոչխարների հետ վալինոս կոչվող վայրում էին, երբ զգացին գերբնական բան, որ բարուրում էր մեզ։ Զգալով, որ տիրամայրն ու ուր որ էր մեզ կերևա, և ցավելով, որ ջաջին տան կգործնի նրան տեսնելու հնարավորությունը, եղբորը խնդրեցի գնալ ու կանչել նրան։ Տեսնելով, որ չի ուզում խնդրանքը սկադարել, նրան երկու լումա արձակեցի ու նա վազելով գնաց։ Մինչ այդ Ֆրանցիսկոն ու ես տեսանք լույսի շանթը, որ կայծակ էինք անվանում։ Ջաջինթան եկավ և քիչ անց կաղնու ծառի վրա տեսանք տիրամորը։ Ինչ եք ուզում ինձնից։ Ուզում եմ, որ շարունակեք գնալ Կովադա Իրանուսի 13-ին և շարունակեք ամեն օր բարդարանն աղոթել։ Վերջին ամսին այնտեղ հրաշք կգործեմ, որպեսզի բոլորը հավատան։ Ինչ անենք Կովադա վայրում մարդկանց թողած փողը։ Երկու պատգարակ սարքել տվեք։ Մեկը կբռնես դու ջաջինթը և երկու այլ սպիտակը զգես աղջիկների հետ, մյուսն էլ Ֆրանցիսկոն 3 տղաների հետ։ Պատգարակների փողերը վարդարանի տիրամոր ֆեստայի համար է, իսկ մնացածը կծառային այստեղ համատորի կառուցմանը։ Կցանկայի ձեզնից խնդրել մի քանի հիվանդ մարդկանց ուժեր։ Հարցնում է փոքրիկներից մեկը։ Տիրամայրը պատասխանում է. այո, ոմանց այս տարվա ընթացքում կբուժեմ։
Ապաշատ տուղուրտես գով տիրամայրն ասած, աղոթեցեք, շատ աղոթեցեք, և զոհողություններ արեք մեղավորների համար, որովհետև բազմաթիվ են դժոխք գնացող հոգիները, որովհետև չկա ոչ ոք, որ նրանց համար կզոհաբերի իր անձը և կաղոթի նրանց համար, և սովորականի նման սկսեց բարձրանալ արևելքի կողմը։ Ով ողորմության մայր, քո սիրալիր սրտին ենք հանձնում համայն ժողովրդին և այս աշխարհի եկեղեցին։ Մեզ սերու պահիր անօրենությունից, բաժանումից, վայրագությունից և պատերազմից։ Պահպանիր մեզ մեղքի և չարի փորձությունից և գերությունից։ Եվ եղիր մեզ համար, օգնիր մեզ հաղթահարելու կասկած հավատքով, անձնասիրությունը ծառայությամբ, հպարտությունը հեզությամբ, ատելությունը սիրով։ Օգնիր մեզ ապրելու ավետարանը խաչի դժգոհությամբ վկայելով Հիսուսին, որ նրա վրա մեռավ, որպեսզի մենք էլ քո որդու հետ միասին կարողանանք հարություն առնել իսկական կյանքով, քո հետ մեկտեղ Սուրբ Հոգու հետ միությամբ։ Ով այն Հիսուսի, մխիթարիր և ուշուր բոլոր նրանց, ովքեր տարապում են, աղքատներին, միայնակներին, հիվանդներին, անտեսվածներին, ընկճվածներին, մոռացվածներին։ Աղոթիր մեզ որ Սուրբ Հովսեփի հետ միասին և միացրու մեզ բոլորի սիրո մեջ։ Խաղաղություն մեզ բաժանվածների և բոլորի հույսի լույս։ Ցույց տու մեզ քո օրվանյոց նյար պտուղ Հիսուսին։ Աղոթում ենք քեզ, ով Մարիամ, նայիր քո որդիների կարիքներին, ինչպես որ դա արեցիր կանայում և սրտի մոտ ընդունեցիր այդ ընտանիքի վիճակը։ Այսօր այդ քո ընտանիքի ամենամեծ կարիքը քահանաների, սարքավորների, հոգևորականների և քարոզիչների կոչումներն են և նաև հիվանդների կարիքները։ Հասիր այդպիսով, քո ամենազոր աղաչանքով մեր եղբայրների շատերի սրտերին, որ լսեն, հնազանդվեն, պատասխանեն Աստծո կանչին։ Կրկնիր նրանց հոգու խորքում, քո հորդորը, որ տվեցիր կանայում, ինչ որ ձեզ ասի, արեք։
անգամ եւս ուզում եմ ձեզ բոլորիցս շնորհակալություն հայտնել, որ բոլորով մեկտեղ կարողացան Աստվածամոր հետ քայլել, Աստվածամոր հետ աղոթել, Աստծո կամքով, Աստծո օրհնությամբ։ Եթե ուշադրություն դարձրինք, Աստվածամայրը կեցած էր բոլորիցս վեր, ցույց տալու եւ ուզելու համար ասելու, որ նայեցեք, դուք բոլորդ իմ որդիներս եք։ Ու ես ձեզ իմ փեշերովս ձեզ պիտի պահեմ ու պաշտպանեմ, օգնեմ ձեր նեղության մեջ, մխիթարեմ ձեր ցավերի մեջ, ձեր արցունքներն է որ պիտի սրբեմ, ձեր ձեռքը բռնած պիտի ընկերակցիմ ձեր կյանքը, որպեսզի դուք կարողանաք Աստծո ձայնը լսել եւ Աստծո հետ լինել։ Մենք բոլորս երախտաբար ենք եւ շնորհակալ, որ ունենք այս գեղեցիկ խոստումը Աստվածամորից եւ մեր հույսը դրած ենք մեր երկնավոր Հայրի վրա։ Ով Աստվածամոր Մայրին կպաշտպանի, կապավինի երբեք չպիտի մնա անմոռանալ։ Այս շնորհների դիրամայրը թող մեզ բոլորիս, բոլոր ներկաներին եւ բացականերին պահապան եւ պաշտպան լինի, մեր հիվանդներին բուժողը լինի, մեր վերքերին առողջացնողը լինի, մեր մանուկներին պաշտպանը լինի, մեր հովանին եւ պահապանը լինի, որպեսզի կարողանանք գեղեցիկ ապրել։ Երանի այն զավակին, որ ունի մայր, պիտի ասենք հիմա երանի է մեզ, որ ունենք երկնավոր մայրը մեզ։ Ով սիրելի մայր, ով սիրելի տիրամայր, ահա բոլորս քո դիմաց կեցածներս խոնարհում ենք մեր գլուխը երկյուղածությամբ մոտենալով քեզ, որպեսզի դու մեզ կարողացնես մոտեցնել քո որդուն։ Մենք արժանի չենք քո որդին կոչվելու, քանի որ մեր մեղքերը շատ են, բայց կխնդրենք քեզանից, օգնիր մեզ, որպեսզի մաքրությամբ կարողանանք մոտենալ քո որդուն, որին որ ընդունեցիր քո գիրկը, որին որ ընդունեցիր քո արգանդի մեջ, որին որ ընդունեցիր քո սրտի մեջ։ Մեզ է արժանի երեն, որ մենք էլ կարողանանք մեր կյանքի ընթացքին միշտ ունենալ Քրիստոսը մեզի, մեզ է մեր սրտի մեջ եւ մեր հոգում եւ մեր կյանքեն ներս։ Սիրելիներս, հատուկ սրվով շնորհակալություններս ամենեն փոքրիկներին, որ Աստվածամոր դիմացից քայլեցին եւ բարդերով իր ճանապարհը գեղեցկացրին։ Շնորհակալությունս անհատապես։ Շնորհակալությունս Տեր Անտոնին, որ այսպիսի պահապան եւ պաշտպանն է, որ այսպիսի գեղեցիկ բաները
իր կամքով, իր օրհնությամբ, իր ներկայությամբ կարողանանք գեղեցկացնել եւ ուրախանալ։ Հատուկ ձևով շնորհակալությունս իմ շատ սիրելի եղբայրացիս Հայր Անտոնին, որ այսօր մեզի հետ է։ Այսօր մեզի հետ է եւ վաղը պիտի ճամփորդեն մեր շատ սիրելի եղբայր Էմանուելի հետ։ Ձեզ բարի ճանապարհ։ Գիտենք, որ լավ բանի համար կերտակ, որովհետեւ մեր եղբայր Էմանուելը շուտ մեծանա եւ շուտ հասնի գեղեցիկ աստվածամոլ հատուկ որդին կոչվելու։ Բոլորիցս մեկ անգամ ևս շնորհակալ ենք։ Այս գեղեցիկ ավանդությունը, որ այս տարի երրորդ տարին է, կմաղթենք, որ եթե անգամ մենք Տեր Անտոնի հետ մեկտեղ եթե այստեղ լինենք կամ այստեղ չլինենք, այս գեղեցիկ ավանդությունը, որ ձևավորված է, ամեն տարի կարողանանք կատարել, որպեսզի Աստվածամայրը անցնի մեր դռներով եւ ոչ թե միայն անցնի, այլ նաեւ ներս մտնի մեր տներից մեջ եւ իր ներկայությունը կարողանանք միշտ ու միշտ վայելել մեր գյուղի մեջ։ Հիմա երիտասարդները պիտի կարողանան Աստվածամայրը բարձրացնել եւ բոլորս մեկ մարդու նման մեկ կողմից պիտի անցնենք եւ մյուս կողմն է որ պիտի անցնենք Աստվածամոր օրհնությունը ստանալով եւ պիտի սպասենք այստեղ։ Ինչու համար։ Երբ որ բոլորս վերջացնենք, բոլորս միասին այս մեր գեղեցիկ մեծ ստադիոնի մեջ շուրջ բարն է որ պիտի բռնենք։ Եվ հատկապես մեր երիտասարդները, որոնք որ գալիս են Մոսկվայից, որոնք որ մի քիչ ամոթ է, ես էլ չգիտեմ ոչինչ, պիտի սորվիմ այսօր, բոլորս միասին մեր գյուղերի գեղեցիկ բաներն է որ պիտի սովորենք։ Ֆնջանը, Եդու առաջը եւ այլն։ Այնպես որ կխնդրեմ բոլորիցը ձեր ֆիզիկապես, հոգեպես, սրտով եւ մտքով ներկայությունը։ Այսի կողմով Молодежь, кусок как кенер
Я достала. Я достала. А я загадала. Peki resmi mandi. Папа новый. Все там. Где упал?
Şişten yakalıyor. Geliyor mu?